Կորոնավիրուսի վրա կասում են ազդում է մարդու հոգեկան առողջության վրա։ Շատ վախենալ պետք չէ, քանի որ դրա ապացույցները շատ չեն։ Բայց այ հիշողության վրա ինչ որ ազդեցություն կարծես COVID-19-ը ունենում է, քանի որ շատերն են ողոքում, թե առողջանալուց հետո աշխատունակությունն ամբողջությամբ չի վերականգնվում, հիշողությունը մի փոքր տուժում է։ Այդպես է, թե ոչ, դեռևս գիտական հստակ պատասխան չկա, բայց գոնե այս ուղղությամբ որոշակի կանխարգելիչ և կազդուրիչ վարժություններն անելը չի խանգարի։ COVID-ի հետևանքներից ելնելով շատ մարդիկ սկսել են դժգոհել հիշողության կորստից, ուշադրության կորստից։ Եվ մեր դասընթացի շնորհիվ, հա, մարզվում է գլխուղեղը, աջ ձախ կիսագնդերը, թե հիմա շատերը ասում են, որ աջ ու ձախ չկա, ընդհանուր գլխուղեղը, համաձայն ենք։ Մենք մարզում ենք գլխուղեղը շատ հաճելի և հետաքրքիր հոգեբանական վարժանքներով։ Այսինքն խաղեր են, որոնք նպաստում են ուշադրության զարգացմանը։ Դուք այսպես վստահեցնում եք, որ հիշողությունը կարելի է մարզել փաստորեն։ Հիշողությունը, այո, քանի որ գլխուղեղը մեր մկան է և ինչպես մարմնի մկանները, այնպես էլ գլխուղեղը մենք պետք է մարզենք և ինչքան ավելի մեծանում ենք, այդքան ավելի կարիքը կա մարզանքի։ Իսկ հիշողությունը մարզելը հաճելի խաղի է նման։ Նույնիսկ դժվար է հավատալ, որ դա կարող է շոշափելի արդյունք տալ։ Համենայն դեպս, ովքեր մարզում են հիշողությունը, այստեղ ասում են, թե դասընթացը սկսելուց առաջ և հիմա համեմատությամբ արդեն ավելի լավ մարզավիճակում է իրենց ուղեղը։ Իսկ նրանց համար, ովքեր COVID-19-ի վարակը տարել են, ապա խորհուրդ է տրվում չսպասել հետևանքներին, ուղղակի անմիջապես սկսել մարզվել, թե ֆիզիկապես, թե մտավոր, ընդ որում կարելի է դա անել նաև տանը, ինքնուրույն։ Նույն էլ կա։ Լավ, ինչքան ժամանակ է դուք երկուսով պարապում եք, դուք էլ COVID-ից հետո հատկապես։ Ինչքան ժամանակ է, որ զբաղվում եք այս վարժանքով։ Այսօր մեր 10-րդ պարապմունքն է, կուրսը 12 պարապմունք է, գրեթե վերջացնում ենք արդեն։ Եվ այսպես փայլում եք հիշողությամբ։ Նույն շատ օգնեց դասընթացի, ես շատ անուշադիր էի, մոռանում էի ամեն ինչ, հիմա ավելի վստահ եմ ինձ զգում, հիշողությունս լավացել է, սովորել եմ կենտրոնանալ ինչ-որ գործի վրա, չխառնել տարբեր գործեր իրար հետ ու չգիտեմ, ինչ շատ օգնեց։ Հոգեբաններն ասում են, որ ընդհանրապես մտավոր վարժանքները ուշադրության կենտրոնացման ամենամեծ երաշխիքն են։ Եթե մարդը նկատում է, որ կենտրոնանալու հետ կապված խնդիր ունի, ապա կան հետաքրքիր վարժություններ, որոնք կարող են դա շտկել։ Իսկ հակառակ դեպքում դա անուշադրության մատնելով տարիքի հետ կնկատեք, որ կենտրոնացումը էլ ավելի դժվար է տրվում։ Հիմա երեխեք ջան, մի րոպե գնաց։ Մեր նպատակն է մի րոպեում լրացնել թղթի նշանները ու ճիշտ կերպով լրացնել ու հերթականությամբ։ Օրինակ այս վարժությունը նպաստում է կենտրոնացման զարգացմանը։ Այստեղ կան վարժություններ, որոնցով նույնիսկ պատրաստված լրտեսներին կարելի է բացահայտել, ասում է մասնագետը, ընդ որում լեգենդ է դա, թե ոչ, պնդում է, որ այսպես ամերիկացիներին հաջողվել է հայտնաբերել լրտեսներին։ Պարզ օրինակներից մեկը՝ գույների և բառերի միջոցով մարդու թույլ տեղը մայրենի լեզուն բացահայտվում է։ Սա Ստրուպ տեստ է, որը մշակել են ամերիկացիները ռուս լրտեսներին բացահայտելու համար։ Որտեղից եք այդ ինֆորմացիան ձեռք բերել ռուս լրտեսների մասին։ Այս երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ է բացահայտվել այս տեստը, ստեղծվել և համացանցում շատ կա, եթե որոնեք Ստրուպ տեստ, ապա անպայման կգտնեք տարբեր լեզուներով։ Հիմա տեսեք, ինչն է իր նպատակը։ Տեսեք, այստեղ գրած է գրվածն ու գրվածը չի համապատասխանում բովանդակությանը։ Եթե կնկատեք, գրված է կարմիր շագանակագույն, բայց իրականում գույնը կապույտ է։ Գրված է կանաչ, այստեղ համընկնում է, դեղին է գրված, բայց կանաչ է։ Հիմա մեր նպատակն է անջատել այն գլխուղեղի այն կիսագունդը, որը պատասխանատու է տրամաբանության համար, և միացնել ստեղծագործ կիսագունդը, որը որ տրամաբանական կիսագնդին ասում է, դու մի կարդա, այլ գույները ասա։ Այսպես գրված է գույնի անունը ոչ իրեն համապատասխան գույնով։ Եթե տառերը լինեն անհասկանալի օտար լեզվով, ապա մարդը կնկատի միայն գույնը, հեշտությամբ կասի այն։ Իսկ եթե գույնն ու իրեն ոչ համապատասխան տառերը գրված են մայրենի լեզվով, ապա չշփոթելն ուղղակի շատ դժվար է։ Երկնագույն, կանաչ, կարմիր, ահա,
Երկնագույն արդեն մոռացա գույները, որովհետև խանգարում է գրվածը։ Այո, որովհետև մեր ես լինեի լրտես ինձ հեշտությամբ կբացահայտեի։ Հաշվեմ մեքենաները ու կհիշեմ, 7 հատ մեքենա ունեմ, 5 հատ կանաչ իր ունեմ, ստեղ կա կենթանիներ։ Գիտեք ինչ էի մտածում, երբեմն մարդիկ այսպես հավես չեն ունենում, ձանձրանում են, չեն ուզում իրենց երեխաների հետ խաղան։ Բայց փաստորեն այս խաղը, եթե երեխայի համար խաղ է, մեծի համար փաստորեն վարժություն է եւ օգտակար է։ Դե ինչ, առողջ հիշողությունը եւս լավ մարզավիճակի նշան է, բայց շատ մարզվելուց առաջ էլ պետք է հիշել։ Ասում են, երբ մարդը վատ հիշողություն ունի, նրա նյարդային համակարգն ավելի հանգիստ է։ Թերևս կյանքում շատ են դեպքերը, երբ ինչ-որ բան ուղղակի ուզում ես մոռանալ։ Շաքի Ավոյան, Ամերիկայի ձայնի համար, Երևան։